Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը, սննդաբան Լիլիթ Բասյանը, Instagram-յան իր էջում հարց ու պատասխաններ կազմակերպել։ Հետևորդներից շատերը հետաքրքրվել էին Լիլիթի եւ Անահիտ Սիմոնյանի միջև եղած կոնֆլիկտի պատճառը։ Նա իր հետևորդներին ասել է, որ չի ցանկանում այս թեմայով խոսել, սակայն մի փոքր այնուամենայնիվ անկեղծացել է։ Այնքան սուտ լուրեր են տարածում քեզ վարկաբեկող, ասա իրականում պատճառը, վերջ տալով բամբասանքներին, գրել է հետևորդներից մեկը։ Ինչինի պատասխան Լիլիթը նշել է. Ամեն մարդ ինքն է որոշում ինչին հավատալ, ինչին ոչ։ Մարդը կեղտի մեջ լինելով, կեղտոտ մատմություններ հորինելով փորձում է մաքրվել։ Ես լռում եմ, հարգելով եւ պահպանելով Հայկոյի հիշատակը։ Հավելենք, որ Լիլիթն ու Անահիտը շատ մտերիմ էին առաջ։ Նրանք ամեն օր միասին էին, մեկնում էին միմյանց հետ հանգստի եւ ոչ միայն։ Հավելենք նաեւ, որ տարիներ առաջ տված հարցազրույցներից մեկում Լիլիթը նշել էր, որ Անահիտը իր հոգու ընկերն է։ Սակայն մի օր այդ ամենը ավարտվեց։ Առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։